ինչ է կարել 8 միլիարդ դոլարը, որ այս 8 տարիների ընթացքում ավելացրել է որպես պետական պարտք։ Պետական պարտքը 15-16 միլիարդ դոլար եք սարքել, 8 միլիարդ դոլարը կերել եք, բյուջեն մսխել եք, ու հիմա եկել եք քաղաքացիներին խաբում եք, ասում եք 10,000 դրամով թոշակ ենք բարձրացրել։ Մեր ծրագրով լրիվ հիմնավորված 27 թվականից սկսած փուլային տարբերակով թոշակը դառնալու է, նվազագույն թոշակի մասին է խոսքը, 100,000 դրամ եւ ավել արդեն ամեն տարի ինֆլյացիայի չափով։ Իսկ ինչ վերաբերում է 8 միլիարդ դոլարին, մենք ձեզ խոստանում ենք, որ իշխանափոխությունից հետո հատիկ առ հատիկ, դոլար առ դոլար բացահայտելու ենք, թե սրանք ինչ են արել այդ գումարները։ Դե իսկ այն, որ Արցախը հանձնելով սրանք 100 միլիարդ դոլարի վնաս տվեցին մեզ, ես զուտ նյութական կողմ եմ ասում, դա արդեն անհերքելի փաստ է։